Գիտեք չէ, Կրիշտիանու Ռոնալդուն ոտքի եղունգները ներկում է սև ոչ թե որովհետև այդպես նորաձև է, այլ բժշկական նկատառումներից ելնելով։ Երբ Ռոնալդուն շոգեբաղնիքից տեսանյութ էր հրապարակել, երկրպագուները նկատել էին, որ նրա ոտքի եղունգները ներկված են սև լաքով։ Տեսանյութը արագ դարձել էր վիրուսային, անմասն մնալով ամենատարբեր ենթադրություններից։ Իրական պատճառը, սակայն, նրա բուժիչ լինելն է։ Այն դեկորատիվ լաք չէ, այլ հատուկ պաշտպանիչ ծածկույթ ցինկի օքսիդի հիմքով, որն ամրացնում է եղունգները, պաշտպանում ճաքերից, ունի բնական հակասեպտիկ հատկություն։ Այն հանգստացնող և հակաբորբոքային է, ինչպես նաև կանխում է ավելորդ խոնավությունը և քրտինքը, այդ պատճառով հարմար է մարզումների ժամանակ օգտագործելու համար։ Այս մեթոդը կիրառում են նաև այլ մարզիկներ։ Օրինակ, բռնցքամարտի ծանր քաշային կարգի լեգենդ Մայք Թայսոնը, MMA մարտիկներ Ֆրենսիս Նգանուն և Իսրայել Ադեսանյան, նախկին UFC չեմպիոն Անդրեյ Առլովսկին և այլք։ Հետաքրքիր է, մեր արական սեռի մարզիկներն ինչպես են վերաբերվում հիգիենայի այս տեսակին, կհամարձակվեն ներկել իրենց եղունգները, այն էլ սև։ Գրեք մեկնաբանություններում, իսկ մենք կհանդիպենք։